Հայաստանի Հանրապետության կառավարության 1158 այն որոշման համաձայն վարորդական վկայականի կրկնօրինակ ստանալու համար անձը քննական մարմին պետք է ներկայացնի հետևյալ 4 փաստաթղթերը. դիմում, անձնագիր կամ անձը հաստատող այլ փաստաթուղթ, վերջինիս դեպքում հաշվառման և փաստացի բնակության վայրի մասին տեղեկանք և դրանց պատճենները, բժշկական հավատարմագրման տեղեկանք և պետական տուրքի վճարման անդորացումը։ Հայաստանի Հանրապետության իրավասու մարմնի կողմից տրված վարորդական վկայականը կորցնելու կամ փոխանակելու դեպքում դրա տնօրինողին սահմանված կարգով նույն կարգի տրանսպորտային միջոցը վարելու նոր վկայական տրվում է առանց որակավորման քննություն հանձնելու։ Որոշ վարորդական վկայականի կրկնօրինակ տալու դեպքում տվյալները գրանցում են վարորդական վկայականներ տալու մատյանում և անձին իր իսկ ցանկությամբ կարող է տրվել ժամանակավոր վարորդական վկայական մինչև 15 օր ժամկետով։ Հաստատել քննական մարմին հանձնել օրվանից 15 օր, եթե քննական մարմնի կոմիս պարզն է, որ անձը զրկված չէ տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից կամ վարորդական վկայականը վարչական երախախտման փաստի կապակցությամբ չի գտնվում վարձ իրականացնող մարմնի մոտ, կորած վարորդական վկայականի կրկնօրինակը տալու տրման համար տվյալները մուտքագրվում են համակարգիչ, որից հետո անձը անմիջապես լուսանկարվում է և 1 աշխատանքային օրվա ընթացքում անձին տալիս են հերթական համարի վարորդական վկայականը։ Վարորդական վկայականի փոխանակման կամ կորցրած վարորդական վկայականի կրկնօրինակ տալու դեպքում նոր վարորդական վկայականի հետ միասին անձին տրվում է նաև վարորդական վկայական տալու մասին որոշումը։